Սերի հայրենակիցներ, մեր հաղթական հայրենասեր, հայրենատեր մարդկանցից կազված բազմահազարանոց երթը, որի ոչ սկիզբն է երևում, ոչ վերջն է երևում, Մարշալ Բաղրամյան պողոտայով հասել է մինչև Պրոշյան փողոց և շարժվում ենք այն կառավարական ամառանոցների մոտ, որտեղ ամիսը պետական բյուջեից 88,000 դոլարի հաշվին ապրում է Նիկոլ Փաշինյանի ընտանիքը և այդ ընտանիքի հետ միասին 5 շուն, չալոն, Վիկիպեդիայում դա նշվում է որպես Լոռու մարզից թափառական մի շուն, ամպիկը, հետո ընդեղ էլ ինչ կար, արջուկը և ևս 2 շուն, ընդհանուր առմամբ իր ընտանիքը և 5 շուն ապրում են այդ պետական ամառանոցում մեր բոլորի հաշվին ամսական պետբյուջեից հատկացնելով 88,000 դոլար նրանց կեցության վրա։ Պատկերացնում եք նրանց երրորդ մասի տունը, որտեղ իրանք ապրել են մինչև այս կառավարական ամառանոցը տեղափոխվելը, հաստատ 88,000 դոլարով չեն կարող վաճառեն։ Իսկ հիմա ամիսը 88,000 դոլար մենք բոլորս տալիս ենք սրանց կեցության համար, որպեսզի սրանք ապրեն ու հայրենիք ազդեն չտամ ունեն։ Պատկերացնում եք չէ՞ զավեշտի աստիճանը ինչու՞մ է։ Ես ասեմ, որ մենակ այդ ամառանոցի վերանորոգման համար ըստ մամուլի հրապարակումների ծախսվել է մոտարապես 2 միլիոն դոլար, իրանք ասում են 1 միլիոն, պատկերացնեք ինչ թվերի մասին է խոսքը, որովհետև այդ ամառանոցի վերանորոգումը չի համապատասխանել, ասենք, Տիկին Աննայի և Մայրամիկի ճաշակին, ու դրա համար մենք վճարել ենք սիրելի հայրենակիցներ առնվազն 1 միլիոն դոլար։ Հիմա մենք ինչ պետք անենք, սրանց վերցնենք այս ամառանոցից և դուրս շպրտենք մեր հանրային կյանքից ընդհանրապես, որպեսզի իրանք հասկանան, որ իրանց հաջորդ ամառանոցը կարա լինի Բաքվում Աբշերոնյան թերակղզում, եթե իհարկե իրանց բարեկամ Իլհամ Ալիևը իրանց քաղաքական ապաստան կտա։ Սիրելի հայրենակիցներ, այս շարժումը մենակ մեկ դեպքում է ավարտվելու, երբ որ մեր բոլորի միասնական ջանքերով Նիկոլ Փաշինյանը վռնդվի իշխանությունից, իսկ դրա նշանները արդեն երևում են, այսքան ազնիվ, այսքան հայրենասեր, հայրենատեր մարդկանց ջանքերը հենց այնպես իզուր չեն անցնելու։ Ես ես կոչ եմ անում ևս մեկ անգամ բոլոր նրանք, ովքեր իրենց հոգու խորքում պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, անընդունելու են համարում նրա պաշտոնավարումը, պատրաստ չեն ներելու մեր պետության և ժողովրդի հանդեպ նրա գործած մեղքերը, պահանջելու են նրանից պատասխանատվություն, պատիժ իր կրած մեղքերի, իր հանցանքների համար և թույլ չեն տալու, որպեսզի նա նոր հանցանքներ գործի մեր պետության և ժողովրդի հանդեպ, պետք է միավորեն բոլորիս միասնական ջանքերը և միասնաբար նրան դուրս շպրտել իր զբաղեցրած պաշտոնից, դրանից հետո այս կառավարական ամառանոցից, հետո մեր հանրային կյանքից ընդհանրապես։ Նա մեր հայրենիքը հանձնել է ճշտամուն, մենք էլ պատրաստ ենք իրան հանձնենք ճշտամուն։ Հայաստանից եթե մի բան կա, որ կարելի է հանձնել Ադրբեջանին, դա Նիկոլ Փաշինյանն է։ Պետք է միավորել մեր բոլորի ջանքերը և այդ ցանկությունը մեր բոլորի կյանքի կոչել։ Լավ եղեք, մեր պայքարը շարունակվում է, դեպի թե ինչքան հազարավոր մարդիկ են այդ պայքարը մասնակից։ Մենք ուժեղ ենք, որովհետև մենք ապրում ենք մեր հայրենիքի ոգով, մենք ապրում ենք մեր պապերի ոգով և ապրում ենք մեր զավակների համար հայրենիք թողնելու երազանքով։ Ողջ եղեք, լավ եղեք, մենք հասնելու ենք։